Ավինյան, նախորդ շաբաթվա համեմատ հաշվետու ժամանակահատվածում հավաքարների թիվը նվազել է 1-ով, 484-ի փոխարեն շաբաթական 6-օրյա ժամանակացույցով մայրաքաղաքի փողոցների և բակերի մաքրությունն ապահովել են 483 սանմաքրման աշխատակիցներ։ Նախորդ շաբաթվա 76 աղբատար մեքենաներին այս շաբաթ ավելացել են ևս 2-ը։ Ցերեկային և գիշերային ռեժիմով մայրաքաղաքում աղբանություն են իրականացրել 39-ական տեխնիկայով։ Փողոցների մաքրությունը 7-օրյա գրաֆիկով իրականացրել են 3 փոշեկուլ մեքենաներ, փողոցների լվացման աշխատանքներն իրականացվել են 14 ջրցան մեքենաներով, նախորդ շաբաթվա համեմատ ջրցանների թիվը ավելացել է ևս 1-ով։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Աղաջանյան, ես պետք է խնդրեմ պարոն երևի թե Սուրեն Գրիգորյանի հետ քննարկում անեք և ընդհանուր տեխնիկայի վերազինման մասով, որովհետև ակնհայտորեն այս տեխնիկա մեզ երկար չի ծառայելու։ Երկրորդը հենց աղբատարների մասին եմ խոսում։ Երկրորդը պարտադիր պետք է աղբատարների հետևից ունենանք նաև լվացող մեքենաներ, որոնք որ բակերով որ շրջում ենք, տեսնում ենք, որ աղբատարները երբ որ աղբատանում են, մնացորդները փողոցի վրա են շատ դեպքերում, և այդ տեխնիկայի մասով էլ նույնպես պետք է նոր գնում իրականացնենք, և ամենակարևորը ձեր կառավարման համակարգի ներդրումը, որի մասին մի քանի անգամ քննարկումներն իրականացրել ենք, հենց այս տարվանից պետք է սկսենք իրականացնել։ Ինչ վերաբերում է սան մաքրմանը, այստեղ նույնպես կարծում եմ, բացի նրանից, որ մենք համապատասխան բաժնի աշխատակիցների քանակը ավելացրել ենք և սկսել ենք մտնել բակեր, վստահաբար մեզ տեխնիկան նույնպես պետք է սրա մասով, մի հատ ամբողջական քննարկում պետք է իրականացնենք պարոն Գրիգորյանի հետ, որպեսզի ունենանք օրակարգ, թե ինչպես ենք շարժվում, որովհետև այն ինչ որ կա, ну կարելի է բավարար կոչել, բայց ոչ ավել, հետևաբար Երևան քաղաքում աղբանության մակարդակը մի քանի մակարդակ պետք է բարձրացնենք։